Ողջույն բոլորին։ Այսօր այն նախավերջին քայլի օրն է, որ սենց մի քայլով մոտիկանալու եմ համալսարանն ավարտելու։ Ոչ թե մոտիկանալու եմ, այլ արդեն на финишной прямой, կարելի է ասել, որովհետև այսօր մեր պրակտիկայի պաշտպանության օրն է։ Ինչ է իրանից ենթադրում պրակտիկայի պաշտպանությունը, ես էլ չգիտեմ, գնամ հասկանամ, բայց նու ոնց ասել են, պետք է ներկայացնենք այն, ինչ ենք արել պրակտիկայի ընթացքում, ինչ ենք սովորել, ինչ առաջարկներ ունենք մեր պրակտիկայի վայրի հետ կապված, ու հա, ներկայացնելու ենք այն, որ անցած վլոգի ժամանակ տարա հանձնեցի այդ թուղթը, ընդհանուր մի խոսքով պրակտիկայի վերաբերյալ ամեն ինչ, ու արդեն հաջորդը կլինի դիպլոմի պաշտպանությունը, դա ներկայացնելու եմ արդեն դիպլոմը, ինչ եմ գրել։ Եվ վերջ։ Ես կասեմ հաջողություն ուժողին եւ նայել իմ կյանքում չի հայտնվի, հույս ունեմ։ Մնացեք մեզ հետ, իսկ ես հիմա պատրաստվում եմ։ Ինչպես տեսնում եք, իմ դեմքը այդքան էլ լավ վիճակում չի։ Բայց պատրաստվում ենք, որ գնանք պաշտպանության։ Get ready with me to պաշտպանություն։ Մեյքափս պատրաստ է ոնց որ թե։ Հիմա փոխվեմ, չեմ ուզում սրան ունենամ, մի քիչ ավելի այսպես classy։ Մտածում եմ սպիտակ վերնաշապիկով լինեմ։ Փոխվեմ գամ։ Հիմա ձեզ ուզում եմ ցույց տամ, թե այս ընթացքում ինչ նվերներ եմ ստացել։ Ստացել եմ այս blush-ը Կիկոյից, Կիկոսից էի ուզում ասեի։ Կիկոսից։ Կիկոյից այս blush-ը։ Մի րոպե, միշտ երազել եմ այդպես անեմ։ Ինքը 11 համարն է։ Շատ լավն է, գոհ եմ իրականում, այս պահին շատ քիչ եմ քսել իրան։ Բայց դուրս գալիս է։ Ու Sol de Janeiro-ից 62 համարը, այս mist ասեմ իրան, պարֆյում ասեմ, նու պարֆյում չի, ավելի շատ mist է, բայց իրա հոտը շատ երկար է մնում։ 62 համարը, այս իմ wishlist-ում կար վերջին մի քանի տարին, բայց ես չգիտեմ ինչի չէի պատվիրում։ Ու վերջապես իմ եղբայրը ինձ նվիրեց։ Ես ուզում էի կամ 71-ը, կամ 62-ը, քանի որ ես հիմնականում քաղցր հոտերի սիրահար եմ, ավելի վանիլային, ու այս շատ, շատ լավն է։ Ինքը աղի կարամել է, պիստակ, վանիլ, սենց որ ցանում ես, ոնց որ սենց տորթի մեջից դուրս գաս։ Ինձ սենց հոտեր են դուր գալիս իրականում։ Եկեք զարդեր էլ դնեմ, աքսեսուարներ էլ դնեմ, որովհետև ես միշտ մոռանում եմ, տնից դուրս եմ գալու, ասում մոռաց։ Դրա համար հիմա պետք է ուղղել այդ սխալը։ Այստեղ կա, բայց ես ուզում եմ մի հատ է ավելացնեմ։ Այս թևնոցը։ Իսկ մա ականջողերս էլ ոսկեգույն չեմ լինի։ Գտնեմ այս պուճուրիկ մարգարիտները։ Ես նոր Instax-ով նկարվում էի, առաջի անգամ ինքս ինձ էի նկարում selfie։ Հիմա եկեք տեսնենք նկարը ինչ ա եղել, դա չեմ նայել։ Բայց սիրուն եմ։ Selfie ռեժիմով եմ նկարվել։ Սիրուն եմ։ And here we are again. Չեմ կարող ասեմ last time when it's coming. Ուրեմն, եկել ենք։ Եկել ենք տնենք, ով է նեղացրել մեր պրակտիկային պաշտպանենք։ Այս հումորը պիտի լիներ։ Կներեք, ուր եմ գնում։ Չգիտեմ, մի տեսակ ոնց որ զգում եմ, որ վերջն է, արդեն ուրախ եմ եկել։ Հայ երեխեք ջան, չգիտեմ, այնքան ուրախ եմ։ Չեմ կարող նկարագրել ես այս մոսերս։ Դες է դառը։ Էնովա, էնովա։ Ուրեմն, փաստորեն ես սխալ էի հիշում։ Ես գիտեմ 1:30 է սկսում մեր պաշտպանությունը, ինձ ասացին 2-ին է սկսում։ Մի խոսքով մեր խնդիրները լուծեցինք թղթաբանական եւ գնում ենք տեսնենք ուր ենք։ Ստորագրում ենք, որ մեր տուն, տեղ, բան, սաղ տալիս ենք իրանց, գնում ենք։ Պրակտիկայի տևողությունը ղեկավարող դասախոսին չեն գրում։ Մեր պլանները մի քիչ փոխվեց, որովհետև պարզ դարձավ, որ պաշտպանությունը այդքան էլ լուրջ բան չի, ինչքանով մենք էինք պատկերացնում։ Գալիս են Стоило оно того? Нет. Հիմա նայ չի սիրում։ Երեխեք ջան, անկեղծ ես ուզում էի, որ հետաքրքիր վլոգ լիներ, բայց զուտ մեր պաշտպանությունը անհետաքրքիր է։ Եկել ենք հերթի աթոռի մոտ։ Ընդունում եմ շնորհավորանքներ։ Thank you։ Մենք եկանք, առաջին անգամ համալսարանում դաս եմ անում։ Խելացիներով հավաքվել ենք։ Ապրես արևս։ Մեր պաշտպանությունը ավարտվեց, բոլորը գոհ են, երջանիկ, փոթորիկ է։ Եկեք նայենք մեր Instax-ի նկարները։ Աղջի! Շատ սիրում։ Ուզում եմ Մի խոսքով բոլորի տրամադրությունը լավ է, բացի Անիից։ Անին չի ստացել այն, ինչ ինքը ուզում էր։ Բայց դե, հիմա գնում ենք գործի, վերջացնենք մենյուն ու գնանք տուն։ Պատրաստվում է մեր strawberry latte-ն։ Okay, մի հատ ձեր խանութ։ Մաչան չպետք է երկաթի բանի կպնի, որովհետև իր համը փոխվում է։ Ես ճիշտ գիտեմ։ Այո, մաչան պահում են մութ տեղ, Այո։ որպեսզի իր համային և հոտային էֆեկտները չփոփոխվեն։ Փորձում ենք strawberry latte։ Լավ, բայց Ռոզա տոտա մախիտո։ Frozen։ Frozen, ռոզա տոտա։ Այստեղ տեստինգ ա գնում։ Մարլենկայի գովազդը փորձում ենք։ Last but not least, լիմոնադներ։ Հիմա Կատան պատրաստում է, լավ, չեմ վերցնի, մարակույայով լիմոնադ։ Եթե սա ավելի համով է, ինչքան open house-ին է, ես այստեղ կանցկացնեմ իմ ամառը։ Ես վերադարձա տուն, իհարկե մոռացա նկարեմ օրվա շարունակությունը, գնացի, զբոսնեցի, երեխեքին տեսա ու հիմա տանն եմ։ Այսքանը այսօրվա համար, շատ լավ օր էր, լայք այսօրվան։